Հայաստանի ղեկավարությունը, Արցախի ղեկավարությունը եւ հասարակության մեջ այն ուժերը, որոնք կարող են իսկապես աշխատեն, եւ տարբեր, եւ public, եւ ոչ public, եւ լոբիստական, եւ լրատվական։ Մենք մինչեւ հիմա չենք վարձել լրատվական ընկերություններ, որոնք կարող են մեր գաղափարը հասնել, որ հումանիտար ուտել սնունդը, որ ապահովում է Ալիևը, դա կարող թունավորված լինի, դա հումանիտար ճգնաժամ չի, որովհետեւ դա ինչ որ ինքը առաջարկում անընդունելի է։ Մենք չունենք էլեմենտար կոորդինացիայի բաներ, որոնք պահանջում են ուղղակի կամք, հետևողականություն եւ մեջը հայրենասիրություն։ Եթե դու չունես, դու գալիս այն ինչ որ մենք ամենքս ինչ որ մեկը փորձում է ինչ բան անի, բայց իրար հետ միասին մի բան չկա։ Մենք կամ պայքարում ենք, որ Արցախ մնա հայկական, որ Արցախում իրավունք ունենան մարդիկ ապրեն իրանց օրենքներով, կամ չենք պայքարում։ Եվ դա, ցավոք սրտի, շատ լուրջ խնդիր է, որովհետև այդ անազնիվ խնդիրները, որովհետև մենք պարտավոր ենք տենց ասել, կամ որովհետև մենք ուրիշ ճար չունենք, կամ մենք վախում ենք, որ պատերազմ կլինի, կամ մենք վախում ենք, որ այդ ինչ խոսքն է, այդ պատերազմի վախեցնելը ամեն անգամ մեզ բոլորին։ Ինչ է, մենք պատերազմ չենք տեսել։ Ինչ ա եղել, որ մարդիկ չեն հասկանում, որ եթե դու ուզում ես արժանապատվությամբ ապրես, դու պետք է պատերազմ լինես, դու պայքարես արժանապատվության, քո իրավունքի համար ապրելու քո հայրենիքի վրա։